Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, 20 թվականի հունվարի 15-ին վարչապետի որոշմամբ ստեղծվեց Սյունիքի հարցերով միջգերատեսչական աշխատանքային խումբ, և մենք այսօր հավաքվել ենք ամփոփելու աշխատանքային խմբի այս տարվա արդյունքները. Պիտի արձանագրեմ, որ 2021 թվականի ընթացքում աշխատանքային խմբի խողովակով հատկացվել է և իրականացվել է շուրջ 1.1 միլիարդ դրամի ծրագիր Սյունիքի մարզում, և այդ ծրագրերը ունեն բավականին լայն ընդգրկում գյուղատնտեսությունից մինչև սպորտ, և կարծում եմ, որ այս նոր միջավայրում կարևոր նշանակություն են ունեցել և ունեն Սյունիքի մարզի դիմակայունությունը բարձրացնելու և ամրապնդելու նկատառումով։ Ուզում եմ ընդգծել, որ այսօր էլ, իհարկե հիմա այս պահին կարճ ժամանակով ընդհատված են, մինչև ամանորյա տոների ավարտը, Սյունիքի մարզում լայն թափով ընդհանում իրականացվում է այլընտրանքային ճանապարհների շինարարություն, և սա նույնպես չափազանց կարևոր ծրագիր է։ Եվ ուզում եմ ասել նաև, որ Սյունիքի մարզում մենք միայն աշխատանքային խմբի խողովակով չէ, որ ծրագրեր ենք իրականացնում, կուզենայի մի քանի ծրագրերի մասին խոսել, մասնավորապես կրթական ոլորտի, հանրակրթության ոլորտում մեր ռազմավարական բարեփոխումները որոշել ենք սկսել հենց Սյունիքի մարզից, և այդ նոր մոդելը փորձարկվում է առաջինը Կապան խոշորացված համայնքում Սյունիքի մարզկենտրոնում, որտեղ ծրագիր իրականացնելու համար կառավարությունը 9 միլիարդ դրամի հատկացում է իրականացնում։ Այսպիսի ծրագրեր կներդրվեն նաև Սյունիքի մյուս խոշորացված համայնքներում։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ Եվրամիության հետ համագործակցության արդյունքում նախատեսվում է շուրջ 80 միլիոն եվրոյի ծրագիր իրականացնել Սյունիքի մարզում, Սյունիքի մարզի դիմակայունությունը բարձրացնելու ծրագրի շրջանակներում։ Այսօր մենք ակտիվ աշխատում ենք Հյուսիս հարավ ծրագրի իրականացման վրա, մասնավորապես Սիսիան-Քաջարան և Քաջարան ագարակ հատվածների շինարարությունը, հույս ունենք գործընթացը արդեն մեկնարկել 2022 թվականի ընթացքում, և դա շատ խոշոր ծրագիր է, ընդ որում ներառում է մի քանի կամուրջներ, 2 թունել, 7 և 8 կիլոմետր երկարությամբ, և ծրագիրը նույնպես շատ էական ազդեցություն է ունենալու ոչ միայն Սյունիքի մարզի, այլև ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման համար։ Ուզում եմ ընդգծել նաև, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման նույնպես էական գործոն է Սյունիքի մարզի հետագա զարգացման համար։ Մենք արդեն հայտարարել ենք, որ մեկնարկում ենք Երաս, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս, Երկաթուղու, Մեղրի հատվածի շինարարության նախապատրաստական աշխատանքները, և պիտի ընդգծեմ, որ այո, իհարկե մեզ բոլորիս հայտնի հանգամանքների բերումով տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման ակնհայտորեն և հանրահայտ ձևով որոշակի նաև խնդիրներ և վտանգներ է պարունակում, բայց պիտի ընդգծեմ, որ նաև շատ մեծ հնարավորություններ է պարունակում, և մենք պետք է հետևողականորեն և համբերատար աշխատենք, որպեսզի վտանգները կառավարենք, իսկ հնարավորությունները ընդգծենք, և կարողանանք ծառայեցնել Հայաստանի Հանրապետության, այդ թվում Սյունիքի մարզի հետագա բնականոն զարգացմանը։